Գորշակոպյանը եւ Ինա Խոջամիրյան ապրիլի 10-ին ATV-ի հեռուստաընկերության եթերում լսարանի դատին են հանձնելու նոր 10 մասից բաղկացած նախագիծը։ Hotel Grand-ի, որի սցենարի հեղինակն է Անի Մաղաքյանը, Թերթեմ Լայֆի ներկայացել հեռուստասերիալի նկարահանումների եւ ներկայացնում է նախագծի առաջին մանրամասներն ու բեքսթեյջ լուսանկարները։ Հեռուստասերիալի զարգացումները սկսվում են, երբ Զույգին, ընկերուհուն եւ ընկերոջն առաջարկում են նույն գլխավոր մենեջերի հաստիկն ու սկսվում է մրցակցությունը, որն էլ համեմված է մի շարք տեսարաններով եւ սցենարային լուծումներով։ Ինա Խոջամիրյանը, որի լսարանին հայտնի է որպես մի շարք հեռուստասերիալներում գլխավոր հերոսուհուն մարմնավորած դերասանուհի, այս նախագծի գլխավոր պրոդյուսերն է եւ շեշտում է, որ գործընկերների հետ հարաբերություններն ու փոխլրացման ընթացքը թեթեվացրել են գործը, իսկ նախագծի իրականացնելու առաջարկը ստացել են հեռուստաընկերության տնօրենից Ելենա Արշակյանից։ Աշխատանքային միջավայրում ես ու Գոշն ունենք շատ տարբեր մոտեցումներ, որը մեր պարագայում երբեմն բերում է բախումների, բայց մեծամասամբ աշխատանքը բալանսավորված է։ Այս նախագծում ես ապահովում եմ տեխնիկական բաղադրիչը, որոշակի հաշվարկներ, երբեմն սցենարային լուծումներ, բայց կարևոր է, որ պրոդյուսերական աշխատանքն ու մեր տանդեմն ինձ դուր է գալիս, ասաց Իննա Խոջամիրյանը։